տամ, ինչ-որ մեկին հոգու տամ, էլի, մեկին նամուս։ Ինչ ես այդտեղ նստած անում, ինչ ես անգործ նստած տելևիզոր նայում, ինչ են ցույց տալի, ինչ կա նայելու։ Կարողա էլ համերգն են ցույց տալիս, ուզում ես քեզ տելևիզորով տենաս։ Դու քեզ որ դու այդքան բախտ, որ քեզ ցույց տան տելևիզորով։ Միակ հաղորդումը, որ քեզ կարող են ցույց տան, այդ էքսկլյուզիվն է։ Աշխարհի ամենաանբախտ մարդը էջում։ Դու չնայած քեզ որտեղից այդքան բախտ, որ քեզ ցույց տան տելևիզորով, դաժե այդ էջում։ Անբախտ, ում ես դու պետք, ում ես դու օգուտ տվել սա քո կյանքում։ Եղեգիդ օգուտ տվել ես, հենա մերոնց մոտ են ապրում, իրանք են պահում։ Աղբորդ հարազատ մի հատ օգուտ չկարացա տաս։ Քո դարդից փախավ ստեղից, որ քո պարտքերը չփակի։ Ոչ մեկին օգուտ չես տվել։ Մի անգամ ուզեցար հարազատ տատուդ օգուտ տաս, սամալյոտի տոմս առար, էնտեղ սամալյոտը ընկավ։ Էդ էր քո օգուտը տատուդ։ Ինչ գործ բռնում ես, վարի ա գնում, ինչին ձեռդ կպնում ա, չորանում ա։ Երևի քեզ են փոքր ժամանակ Սևան տարել, որ այդ լիճը մինչև հիմա չորանում ա, մակարդակը իջնում ա։ Լավ ա, այս 5 տարի ա չեն գնացել, նոր դզվում ա, մի սանտիմ, սանտիմ ու կես բարձրացել ա։ Քեզանից ով ա օգուտ ստացել ընդհանրապես, ում ես դու պետք ես աշխարհում։ Ինչ ա այդ գործիքը, տայ անբախտ երաժիշտ, քանոն ա, ոսկի գործիքի մեջ տղամարդկություն չկա։ Ում ես դու ընդհանրապես պետք, ոչ մարդկությանը, ոչ բնությանը, այսքան ժամանակ ով ա քեզանից խեր տեսել։ Ընդհանրապես քո տեղը լինեի, կգցվեի, կպրծնեի։ Ոչ մի քեզանից ոչ մի օգուտ չստացավ, էլ Խնդրում եմ իմ մահվան մեջ ոչ մեկին չմեղադրել։ Ինչ արել եմ, արել եմ իմ կամքով և իմ որոշմամբ։ Էդ էր քո արածը մեր ամբողջ համատեղ կյանքում։ Լսում ես, քեզ եմ ասում, մի հատ պատասխան տուր, իմանամ այնտեղ տղամարդ կա գոնե։ Լսում ես, թե չես լսում։ Քեզ եմ ասում։ Ինչ ես անում։ Մի րոպե, մի րոպե, չշարժվես, ոչ մի բան չանես։ Գոնե զիբիլ էր հետդ տար։